Եթե չկա պայքար, չկա առաջընթաց։ Ռանկովքեր դառնում են ազատությունը, սակայն դերահավատում են ագիտացիան, այն մարդիկ են, ովքեր ցանկանում են բերք առանց փողը հերկելու։ Նրանք ցանկանում են անցնել առանց ամպրոպի և կայծակի։ Նրանք ցանկանում են օվկիանոս առանց նրա քեդերի ամեի վրջումի։ Այս պայքարը կարող լինել բարոյական, կարող լինել ֆիզիկական կամ միաժամանակ թե բարոյական, թե ֆիզիկական, բայց այն պետք է լինի պայքար։ Այս խոսքերը կարող են պատկանել հայ հեղափոխական շարժման ազգային գործիչների ցանկացած մեկին, հեղինակը ամերիկյան գործիչ Ֆրեդերիկ Դագլասը։ If there is no struggle, there is no progress. Those who profess to favor freedom and yet appreciate agitation are men who want crops without plowing the ground. They want rain without thunder and lightning. They want the ocean without the awful roar of its many waters. The struggle may be a moral one, it may be a physical one, or it may be both moral and physical, but it must be a struggle. Armenia and diaspora today find themselves face to face with the greatest identity crisis, the greatest strategic challenge of their separate and common histories. And it is for that reason that we are here today, and I'm very proud to be sitting side to side with distinguished colleagues, Diken and Haru Nagaro, to share with you our approaches and to ask your opinion on how to overcome the great Armenian challenge, to bring public accountability to Armenia and to diaspora. Finally, to institute the rule of rights, the rule of law in the Republic of Armenia, the land of our love, a leader in the region, a providential nation which will fulfill its calling in culture and civilization, in security and foreign policy. But for that, we have to put our principles and our values on the line and to bring the rule of the citizen to the Republic of Armenia. To respect the sovereignty of the nation, respecting everyone in the region, the great powers of the world, but respecting our own independence and sovereignty, and finally pursuing the national interest, hand in hand, Armenia and diaspora, creatively, assertively, self-confidently, because it is only in that synergy and only in that partnership that we will be able to achieve the rule of law, the sovereignty of the republics, and the national interest. Հայաստանի և Սփյուռքը հոգևոր հայրեր, քաղաքապետ, դատավոր, սիրելի հայրենակիցներ, գտնվում են բախտորոշ համբերվանում, ինքնության դառնալի և շահերի քյուրեղացման մարտակոչի առջև։ Պետականորեն, իշխանություն, ընդդիմություն, կուսակցություններ, հոգևոր կենտրոններ, եկեղեցի, բոլորս միասին, ամեն մեկը իր ասպարեզում գիտակցում է և կգիտակցի այն աննախադեպ մեր ինքնությանը հակված սպառնացող հեռանկար առաջարկող մրցահրավերը, որու առջև մենք բոլորս այսօր ենք։ Եվ սրա համար անհրաժեշտ է, որ մենք այս հարկանորեն չտարանջատենք Հայաստանի և Սփյուռքի խնդիրները, ինքնությունները, որովհետև ի վերջո առաքանությունները, ակսենտները դարբեր կարող են լինել կամ ըլլալ, բայց երկիրը մերն է, լեզուն մերն է, մշակույթը մերն է, ինքնությունը մերն է, և շահը մերն է, հայ ժողովրդի, Հայաստան, Արցախ և Սփյուռք։ Եվ ահա Հայաստանի դիտարկումից անհրաժեշտ է, որ այն երկիրը,
ընկերներ մեկը եղած է արևմտյան քաղաքակրթության հզոր մշակույթ, անցյալ արժեքներ, քաղաքակրթական ամենադարբեր դրսևորումներ, որը զրկված է եղել պետականությանը, մեծագույն ոչիրների բերմամբ, նաև մեր պատրաստ չլինելու պատճառով, հիմա հնարավորություն ստացած է վերջի 21 տարիների ընթացքին պատասխանատվություն գրել մեր շահերու, մեր իրավունքներու և մեր ազգի անելիքի համար է։ Ակնկալել արդարություն, վնասների հատուցում ուրիշներեն, հարևաններեն, թշնամիներեն, մեծ երկիներեն, բայց առաջի երկին պատասխանատվություն գրել մենք միասին, պետություն և սպյուր, մեր երկրի, մեր սերունների ճակատակրի համար, ապագայի համար, շահերի համար, և շահերի աշխարհը, և մենք պիտի արդեն մեր շահը գիտակցենք, սահմանենք, և պատասխանատվության դերուս դարպաշանմամբ, պետություն, ընդուսակցություններ սպյուր, իրացնենք այդ շահերը, և ոչ թե մուրակ։ Հայաստանի Հանրապետությունը արդեն 21-րդ տարի բոլորած պետք է ի վերջո հասկանա իր ամբողջության մեջ, որ թագավորը քաղաքացին է և ոչ ոչ մեկ, ոչ նախագահ, ոչ բիզնեսմեն, օլիգարխ, ոչ ընդդիմադիր գործիչ, այլ քաղաքացին է, մարդն է երկրի այդ աղը և ողնաշարը և հույսն ու ապավենը։ Սրբարաշ քարերի հարազատ հողին համարժեք այդ մարդն է, որ պիտի մաս կազմեն մեր երկրի վերականգնման։ Մեր երկիրը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, հանրության դերություն, ոչ մենի սեպականությունը չէ, ոչ մի կուսակցության նախագահի, նախագահի տեխնածուի, առանցին հատվածի, ոչ մենի սեպականությունը չէ, կուսակցապետությունը չէ, բայց ահա այսօր հերթական ուղությունների նախաշեմին մենք մեր շուրջ նայում ենք և տեսնում ենք, որ շփոթվում է խորհրդային միության անունից այսքան տասնամյակ անց պետության և ինչ-որ կուսակցության ուղությունները։ Ինչ գործ ունի որևէ կուսակցության զինանշան կամ դրոշակ կամ լոզունգ հանրային դպրոցներու, համալսարաններու, մշակութային դների, հանրային սեփականություն հանդիսացող ամենադարբեր բադերի վրա։ Մեր ազգը ճանաչում է մեր դրոշակ, դա պետական ազգային երակույթ դրոշն է, իսկ ուսակցությունները պետք է ծառայեն այդ պետության, այլ ոչ թե փորձել հեզնել մեր դրոշակ։ Ինչ է նշանակում, որ մեր համալսարանների, հոգաբարձության խորհրդների նախականները գործող ղեկավարներ են, ոչ թե թոշակի անցած, այլ գործող նախագահ, վարչապետ, նախարար, հարկան բոլորին, բայց ոնց ծառայել ժողովրդին անշահախնդիր որպես պետության ներկայացուցիչներ, եթե իսկապես ընդգրկված են, և հետո նոր կանցնեն այդ ղեկավարության խորհրդների Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը պատկանում է բոլոր հայերին և նաև Հայաստանում ապրող բոլոր փոքրամասնություններին, հայաստանցիներին։ Եվ հայի հայաստանցի այս արհեստական դարաճանումը մեր գործի, մեր նվիրման, մեր շրջահայացության միջոցով պետք է վերանա։ Հայը պետք է հայաստանցին, հայաստանցին էլ հայ, և որը հետարբերություն պետք չլինի այդ երկու։ Բայց քաղաքացիությունը ենթադրում է օրենք, որը կիրառվում է հավասար բոլորի վրա,
Նախագահից սկսած, իր ընտանիքից, իր շրջապատից, իր վարորդներից, մինչև առաջին շարքային բանվոր մշակ քաղաքացի և գյուղացի. Բոլորին հավասար, այս ներկայությամբ այսօր մենք ունենք 700,000 Հայաստանի քաղաքացիներ, ովքեր բախտի բերման, չար բախտի, ցավի, դարաբանքի, անարդարության բերման կրթվում ամեն հետ բացի Հայաստանից, Բերլին, Լոս Անջելես, Ֆրեսնո, Մոսկվա, Փարիզ, Միջին Արևելք, Իստանբուլ, Փարիզ, այս իրեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Եվ դա նշանակում է, լինեն քաղաքացի, թե երբ քաղաքացի ունեն թե պարտականություններ, թե իրավունքներ։ Եվ շատ լավ է, որ Վերջերս կառավարությունը նոր կանոն ընդունեց, ըստ որի դիմանակերտել Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության պատկանող շենքերու մեջ իրավունք ունեն քվեարկելու, բայց 700,000 շարքային ոչ դիմանակերտ քաղաքացին իրավունք չունեն։ Այդ ինչ տեսակի երկրորդ կարգի քաղաքացին ունեն ներկուստ, երբ օրենքը կիրառվում է բազմանին չարանշայով։ Կամ քվեն բոլորին, կամ թող ոչ մեկին չի։ Վերջին հաշվով հայ լինելը և լավ հայաստանցի արժանապատվության խնդիր է։ Եվ եթե մեկ բան մենք ժառանգել ենք մեր մեծերեն, ծնողներեն և մեր բաբերեն, արժանապատվության բանջն է մեր անձնական կյանքում ընտանիքում, մեր հասարակական հանրային ծառայության մեջ և նաև հետևում։ Բարեպաղտաբար կարող եմ ասել, որ Միքելի խոսքերի հետքերով, որ ոչ միայն Սփյուռքն է բազմադար, թեև իսկապես ճիշտ է ասում, որ պետք է unity and purpose լինի, այդ բազմազանությունը պիտի վերածենք հավաքական, աննախադեպ, համաշխարհային ուժի, բայց նաև Հայաստանն էլ է բազմադար։ Եվ այդ բազմադարությունը մենք պետք է ապահովենք, նաև Սփյուռքի զորացությամբ, Սփյուռքի մասնակցությամբ, Սփյուռքը ևս խնդիրներ ունի արդի Հայաստանում, և այդ արդիականացման մարդահրավերը, ոչումը, որի թեմ հանդիման մենք բոլորս կանգնած ենք, նշանակում է, որ սահմանները արդեն վերացել են։ Եվ Հայաստանը նայում է Սփյուռքին, և Հայաստանը ներկայ է Սփյուռքում, պաշտոնապես և անպաշտոն, և Սփյուռքը նույնպես ավանդական օրակարգ է զար և անդին, պետք է ներկայ լինի Հայաստանում, և Հայաստանը չունի հերանգար առանց Սփյուռքի, առանց ուժեղ Սփյուռքի, առանց հաշվելու և արդար Սփյուռքի և առանց Հայաստան վերադարձող Սփյուռքի։ Սա է Հայաստանի հրավանը։ Չեմ ուզեր դրամատիկացնել վիճակը, բոլորս գիտենք արտակախտի ահավոր հետևանքները Հայաստանի վրա, այսօր ներկաներ են ոմանք, նաև այդ արտակախտի կենդանի գրողներ են իրենց մաշկի վրա զգացել են, թե ինչ է նշանակում արտակախտի, ինչու է նկած, ոչ միայն աշխատանքի խնդիր, ընդանիք պահելուվ դարական հարցի ուզման համար, այլ նաև արդար երկեր ունենալու խնդիր։ Եթե ոչ մեկը այդ ույսը չգործնցնեն, բայց մի բան ակնհայտ է բոլորիս, որ արդականը մեր անկախությունից 20 տարի անց, եթե այսպես շարունակվի, մենք լուրջ վիհի առջև պիտի կանգնեցնան։ Եվ այդ վիհը կվերաբերի տնտեսական զարգացման, մեր երիտասարդները Հայաստան բահելու անհրաժեշտության և ազգային ապահովության, ազգային անհրաժեշտության հարցելու։ Երբ ես կենտրոնացած եմ այրակ քաղաքի կենտրոնում,
из Манацада Салмани Салман, Минуджар, Верабраз, Хокрин Хаястана, Идигарвана Арцахов Хантрец, Вочниан Верабудагецнер, Айдандесутюна, Ашаданка, Аржанабадутюна, Ябабахутюна Вератарснер. И са, Нахедраган Джарче, са, Норанан, Арачан Чецези. Բոլորս գիտենք, որ այս հարցերը մեր սերունդը բարդավորելու ձեր են։ Եթե մեր երեխաները պիտի ասեն, որ Հայաստանի իմ երկիրն է, և ես իմ կյանքով, իմ գործով, իմ ընտանիքով պիտի պահեմ աշխարհի ամենալավ երկիրը, և այդ պատասխանատվությունը մենք իրավունք ունենք փոխանցելու մեր երեխաները, այդ հարցը մենք Սա քաղաքացի հակավորության կամ իրավունքի իշխանության մասին է, rule of rights. Մեր երկիրը պետք է նաև հարկեսեպական ինքնիշխանությունը, sovereignty. Մենք կհարկենք բոլոր երկիրները, անգամ թշնամի երկիրները, բայց իրենք ևս պիտի հարկեն մեզ և մեր իրավունքները. Մենք ունեցած ենք ինքնատիպ պատմություն, ցեղասպանվել ենք, հայրենասրտվել ենք, մեր հայրենիքը բռնազավթված եղած է և այսօր վերաբերված է որպես Հայաստանի Հանրապետություն և գող կարարծակի Հանրապետություն մեր պատմական հայրենիքի մի փոքր դտորը։ Բայց Հայաստանը մեկն է, Թրոշը մեկն է և հարկելով հանդերս մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ զորօրինակ անհրաժեշտ է, որ մենք դիտարկենք և աշխատենք այդ հրանկարի համար բոլորի հետ համագործակցաբար Ռուսաստան, ՆԱՏՕ, Պարսկաստան, Վրաստան, որ մեր սահմանները պաշտպանված լինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և հայ ժողովրդի համար։ Մենք ոչ մեկին վատը չենք մաղթում, բայց Հայաստանի պաշարներու էներջի հերահաղորդակցության ռազմավարական նշանակության ռեսուրսների փաթեթը, controlling share-ը, որևէ մեկ պետության պետ չէ պատկանի, որևէ մեկ այլ պետությանը։ Հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը իր ձեռքի մեջ պետք է պահի ռազմավարական նշանակության բոլոր պաշարները։ Եվ երբ որ մենք մեզ հարկենք այն ժամանակ, կտեսնենք, որ նաև այլ երկիրներ, այդ թվում նաև մեր ավանդական, մեր ռազմավարական գործընկերները Ռուսաստանը ներառյալ ավելի կհարկեն ես և կհասկնա, որ մենք ոչ միայն փոքրիկ լավ ժողովուրդ ենք խորհրդանյութության ամենափոքր հանրապետությունը, այլ նաև մենք ևս ունենք շահեր, մենք ևս ունենք արժանապատվություն և խնդիրներ և ազգանություններ, և ով ուզե դառնալ մեր ռազմավարական գործընկերը, ինքը պիտի նկատի առներ մեր շարերին։ Ազգային շահը դուք ինձանից լավ գիտեք, որտեղ շատ աշխույժ քաղաքացիներ եք, թե գուսակցական, թե անկախ, թե մտավորական։ Նորություն պիտի ասած չլինեմ ձեզ, բայց դուք լավ գիտեք, թե իմ համեստ մոտեցումը չասելու համար ուսակցական որոշումը։ Եվ դա այն է, որ միացում դիտարկենք, թե անկախ հանրապետության ճանաչում Արցախը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը նվաճել է թե օրենքով, թե իրավունքով, թե արյամբ, թե պատերազմով, դե յուրե ճանաչվելու։ Եվ մենք քանի դեռ կսպասենք Հայաստանի Հանրապետությունում, որ ունենանք դե յուրե, ոչ թե դե ֆակտո հերթական հաստացի իշխանություն, այդ վերջապես դե յուրե ժողովրդի ձայնով ընտրված իշխանություն, նույնը կպահանջենք Արցախի համար, թող ոչ մեկը մեզ համար երկրորդ կարգի չափանիշներ չդա, որ մենք այ ժողովուրդ ենք, թե այ ժողովուրդ ենք, հետ խորհրդային ենք, թե հետ Օսմանյան ենք, մենք հայ ենք։ Եվ մեր չափանիշներում, մեր արժեքներում մեջ չեն մտնում
Bohutuna, Zaina Bohutuna, Padakta, Bernanala, High Martu Vinavut Nayura, Rat Haigan Chapanish Nechen, the good Mitch Hayasana, Bidi Unena, Mer Bart Nevunena, Deureish Hamtun, for the Deureish Hamtun, Miai, Mimiai Gaura, and Adam Kelas Naisha, Luna Gadumik Arsavit, Arsaka, Artel, Sun, Megdari, Koyutun Muni, Yev Anrajeshte, for Hayasani Hanakukan Ishamtuna, Hachor Nahaka, Oven Nalini, Oven Nalini, Hanel Garoche, by Jovorti and Galini, Ir Arachi Kalis Nebetelini, Samanatragan, Sahanero, Janachel, Lerman, Arabari. Հասկանում եմ,
ξέρετε να είναι και τα τρέλ τη Βανακηλουκιούν, και βανραζέστε βορ άιχου καλά μαρα περουκιούνερι ουραγκαρκού, λιλί, προπες χίμνα γαμαράς, χάιμαρτου, γερ ήρ χαϊρενική μοιάσμα, αναραγωγούν. Φερά ταρσί, γυράμε. Πόγα μαρτου, μαρτο βοβούν, μέγκε, προπες μαρτ πατράσπετ περίμε. Εις μέγκ πατράσπετ και ρόγι του με το βιπάτασαν. Ξαν τα βαντασκούν, μεν τσέν καροβατσέλ, ըստ էության եւ արժանապատվությունից նաեւ հնարեցրել այդ փոքրիկ հայրենիքը, հայրենիքի մի փոքր այդպես առանցքը, որը կգտնվի Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ, որ հիմա Լեռնային Ղարաբաղի հանրապետության մասն է։ Չանկերկան նախաձեռնություններ եղել են, բայց մեր գեղեցիկ խոսքերի գողտին պետք է լինի գործը։ Եվ որևէ պատճառն պատրված չկա, որ հիմա Քարվաչարից մինչև Վերզոր մենք գրի չունենայինք 100,000, 150 և 100,000 վերադարձող ուսանողներ։ Եվ դա մեր խնդիրն է, ոչ թե Թուրքիայի, թե Ադրբեջանի, թե մեր ուրիշ երկրի, դա մեր խնդիրն է։ Ի վերջո, Հայաստան և Սյուրք գործընկերության partnership կա կոչենք, synergy ասենք, գիտական հերուսական եզր օգտագործենք, այս հարաբերությունների էության մեջը հայ ժողովրդի ինքնության և շահերի սպասարկման բանալին։ Կամ պիտի գտնենք այդ բանալին միասին, կամ պիտի շարունակենք մեր դեկերումները, մեր որոնումները, մեր դարաբանքը հայրենիքից ես աշխարհին։ Ես կհավատամ, որ մենք կարող ենք դառնալ։ Ոչ վրացիներն են ավելի լավ, ոչ ուրիշ ավելի վատ։ Այն ժողովուրդը, որ արեց 18 թվականը, 88 թվականը, նորից դա կարող է անել, և այդ շայթումը մեր ուժականության, մեր դարավատանության և մեր միասնական պայքարի մեջ է։ Ես կհավատամ, որ հաջորդող ընտրություններից հետո անհրաժեշտաբար Հայաստանի Հանրապետությունը Սյուրքի մասնակցությամբ պետք է հրավիրե սահմանադիր ժողով։ Այս սահմանադիր ժողովը պետք է դիտարկե կառավարման համակարգի փոփոխություն, խորհրդարանական համակարգության։ Պետք է նաև որոշե Սյուրքի հանրակարգային ինստիտուցիոնալ մասնակցությունը Հայաստանի կյանքի մեջ։ Դա լա հարցի դիտարկած հնարավորությունը ձերագույն որտեղ Սյուրքը ներկայացված մի կամ մեկ այլ ձևաչափ կարևոր է փոխանակությունն է։ Եվ այստեղ անհրաժեշտ է, որ մենք առանցին և միասին հաղթահարենք այս ինքնության դահնապը և մենք մեզ պատրաստենք մեծ փոփոխությունների։ Որտեղ այդ հանրապետությունը կարող է ոչ թե երրորդ, թե չորրորդ, թե հինգերորդ, բայց Հայաստանի հանրապետությունը կլինի։ Իսկ Հայաստանի հանրապետությունը որ մեր անցյալը դարբերվով հերանգանում են անում։ Հայաստանը և Սյուրքը պիտի գտնեն յուրաքանչյուրը իր պատասխանատվության միասին աշխատելու, միևնույն շահը սպասարկելու հնարավորություն։ Այստեղ հանրային պատասխանատվությունը քաղաքական ֆիլոսոֆիայի շատ կարևոր է։ Հայաստանում ես դրա մասին շատ եմ խոսում, ոչ միայն նախընտրական շրջանում, միշտ հաշվետությունը ժողովրդի և շարքային, թե շարքային քաղաքացու առջև։ Հարուստ է թե աղքա, ձախ է թե աջ, բան որ է թե մտահոգական, այդ պահանջադիրությունը, որ մասին մենք խոսենք և դիկեն է, հիմնական, պահանջադիրությունը նաև ձեր պիտի լինի, հայ մարդը պահանջադեր լինի իր պետության, իր կուսակցության, համայնքի իր ղեկավարության դարման։ Եվ այդ դիտակցությունը, եթե մենք իրականություն դարձնենք, ոչ մեկը, ոչ մեկը այլևս երբեք խաղ չի տալու հայ ժողովրդի, հայ ժողովրդի միասնության և իրավունքների մերձը։ Վերջում շատրվախ եմ վերադարձել եմ Լոս Անջելես, մի քիչ ժամանակահատված
այն քաղաքը, այդ համայնքը, որտեղ ես հասան մեդազեմ, փորձանություն ձեռքս գաց, ուրախ եմ, որ մայրս վարդիքերը, այս որ դեմ դեմ ես էր, շատ մեծ պատիվ է, շատերի համարտական մեծ պրելությունները գնացել են, այս ինչպես էր ապլավ, դիտիք եմ ունի դեմը ստեղ, շատ ուրախ եմ, որ դիտեմը, որ իմ երդասարտական ֆրոզնգերն է, AYF նորն է, մի մարդը նվիրվել է հայկական հարցին, հայկադին, ունեցել ենք նաև դարբեր մոտեցումներ, դարբեր հարցերի մեր նկատմամբ, և երկուսս ապոչ թե երկուսս ճիշտ էր, երկուսը սխալվել են։ Բայց ես կկարծեմ, ես չեմ ուզել շատ գրելուսը, բայց ինձ համար ուժականություններ, ինձ համար հարցը շահի տեսնելու ունակություն է, որ Միքենի և Հարուս Սասունյանի իրեն, Կարո Բազարյանի իրեն, մենք կնվեցինք այսօր ներկայության, ձեր ներկայության ասելու համար, ամեն մենք ունի իր գաղափարը, ամեն մենք ունի իր հարումը, մարդը սխալական է, ես նույնպես, բայց այդ սխալականություն պիտի կարողանան ընդունել, կողել և շարունակել պայքարը, պայքարը ուրիշ չի ամեն, պայքարը մենք կանելենք միասին, և ես ուժեղացած եմ և որտնված եմ, որ հայ համայնք ունի նման հեղավարդի եմ զարաներ և որ դուք երս պիտի մաս կազմեք այդ սերութին, որը առհատել պիտի փոխե Հայաստան սկյուրկ, որ զմի երկյան ներկան որակը և պիտի ստեղծի միասնական համատել ուժեղ կրուսկ, որտեղ Հայաստանը սկյուրկ է, սկյուրկը Հայաստան, և որտեղ առականությունները տալիս են և դնում, ուզկան ու երթան մի ազգ էր, մի պետություն, ունում է հայ մարդում և հայ շարը, որը անպայման, անդարայուս, իկավարայ ազգելու, մեր սերումներ համար։ ասկային մտազողության, ասկային կաղապարախոսության հարագիցներում և այսպես ավասկային մտազողության միջև։ Հիմա ալիգա սպիրկ հայրենին կդրված խոգնլա է Հայաստանի
Vedrbatsko, a ja sam izgovorio ti Vedrbatsko, te Spirkja. Moramo da najmo ne sam Spirkjan, šarp ampokčene, moram protokolo vokčunjeci. Gama je tijel da je sam ičor hanđa, kao kak i gagan hanđa. Pas, da je bena pas, učpes je skolski smeć vsi, orajt sahovatska vakana vokčunjeci. Jer me, nikani barđa ne. Allah kao kak i gagan. Allah dende sa gam, dende sa kidagam. Allah askain ka apara posagam arumero, borkan šut, aj gagan, storak učuna, aj kopimenti Ibrahim Turska, aj tam ažanabadir, kaj lahac gelak, aj tam avili, umtunedi kaj lahac gelak. Kami budu. Քանի որ ես գտնվում եմ Մեկրոպյանոց կարգավիճակում, շատ կարճ ասեմ, բոլորս ասում ենք, բոլոր հայերը ասում են, որ հայ ժողովրդի փրկությունը նրանց միասնության մեջ է, բայց ոչ ոք չի ասում, ինչպես միավորվել. Ահա խումբ կա, որ ստեղծել է գրեթե մաթեմատիկական ճշտությամբ այն մեխանիզմը, որով հայ ժողովուրդը կարող է միավորվել. Միավորվել ասելով ես հասկանում եմ, ունենալ մեկ կարծիք, ամեն մի հարցի վերաբերյալ մեծամասնության կարծիքը և ունենալ միջոցներ այդ կարծիքը իրագործելու. Այս բոլոր հարցեր, այս բոլոր մեխանիզմները, որ ընդամեն գուցե մեկ ամիս հնարավոր չլինի, որ ես բացատրեմ, կարող եք տեսնել virtualhayastan.com website-ում, որը սահմանում է բոլոր մեխանիզմները, լուծման ճանապարհները. Նա չի փրկելու հայ ժողովրդին, նա հայ ժողովրդին պարզապես միջոց է տալիս իր խնդիրները լուծելու համար. Ես ուզում եմ, որ պարոն Հովանեսյանը, Հովսեփյանը և Հովանեսյանը ծանոթանան այդ վեբսայթի հետ, տեսնեն, թե ինչ ձևով կարելի է, մեր խնդիրը որն է, մեր խնդիրը նա է, որ մենք խումբը մոտավորապես 1 միլիոն, եթե ինքնարժեք հաշվենք, դրված է այդ վեբսայթի վրա, ոչ դրան որպես մի 20,000 դոլար, ինքնարժեք 1 միլիոն, բայց չունենք միջոցներ այդ վեբսայթը, այդ մեխանիզմը հայ ժողովրդին հասցնել, խնդրում եմ օգնեք մեզ. Հարի երեկո բարոնայք, ուրեմն իմ հարցումս երկու մասի կպականակ, շատ կարճ, առաջին, պիտի չէ հարցնեմ, թե ինչու, ինչպես պատահեցավոր, այլ պիտի հարցնեմ, թե ինչու միջե Սպյուրքը, այս հարցումը կուղեմ երկու պանախոսներուն, ինչու համար Սպյուրքը միջե հիմա Հայաստանի ներս մասայական, դնդեսական ներդրում չգատարել, ճիշտ է, գորում պասատություն կա, պտաղտ կա, բայց և այնպես ունինք նաև մեկական սուրյահայություններ Հայաստանի ամբողջ տարածքին. Եվ ինչու համար Սպյուրքը միջև հիմա ծախողեցավ մասայապար Հայաստանի դնդեսական գարույցը վերականգնելու և նաև պայքարելու ավել ուշկին երկով պտաղտին թեմ։ Երկրորդ, հարցումս կուղեմ բարոն Հովսեփյանին, ներոթյուն, բարոն Հովանեսյանին։ Քիչ առաջ բարոն Հովսեփյանը շատ ճիշտ երկով բնութագրեց, թե մեր ժողովրդի մեջ կան չլատիչ երևույթներ։ Արդյոք, ինչ պատահեցավ բարոն Հովանեսյան, այն արտաքին գործոց նախարարին Գերբարի Պողոյտյան արդիվ, որ Քաչարի գերբով Բոլիսի մեջ, Կոստանդնուպոլսո մեջ արտաքին գործոց նախարար եղած ժամանակը քաչապար արտահայտվեցավ հայոց ցեղասպանության մասին, այդ ճիշտ բնութագրումը, որ օրինական այնքան ուժեղ իմաստ ունի միջազգային կետի վրա, օգտագործեց իգին իր պաշտոնը գործընցնելու և արժանանալով շատերուս հարկանքին և ագնազանքին։ Սակայն, օգոստոսի 2007-ին բարոն Հովանեսյան Թուրքիո Նորինդին նահակա Գյուլին հեղինցիկ նամակ, որտեղ զլացակ օգտագործել հայոց ցեղասպանության արդարությունը և մի այն բավարարվեցակ օգտագործելով Great Armenian Dispossession, մեծ հայկական զրկվածություն։ Արդյոք ինչ պատահեցավ այն խրող, արդկո
հաշխորձ նախարարի եւ 2007-ի օգոստոսի Ռաֆի Հովհաննեսյանի միջեւ։ Հասկանալի է։ Ուրեմն շնորհակալություն առաջին բաժնով Վարոն Ջավարյանի հարցման հարցումի ես պատասխանեմ, ապա հնարավոր Ռաֆին երկրորդ բաժնով, թե ինչու Սյուրքը մասսայական ներդրում չկատարեց։ Աշուշ մասսայական հասկացողությունը վեճի հարց կտանալա, մանավանդ որոշ դվյալներու բացակայությամբ, այսինքն որը մեկս քիդական այսօր դվյալներ չունի, ասելու համար, որ Սյուրքը կամ ավելի շատ Սյուրքայինը ինչպիսի դարողությամբ ներդրում կատարեցին հայրենիքի մեջ։ Սակայն ես համաձայն պիտի չլինեմ, որ դպավորիչ մասշտաբներով Սյուրքայինը ներդրում չկատարեցին։ Ներդրումն ալ վեճի խնդիր է, քննարկման թե ներդրում ինչ կհավանի, բայց եթե հաշվելու լինակ դուք այն բոլոր Սյուրքայիներու, ինչ գիտեմ, դուն դեղ երկրորդ դուներ քնելու որոշ բիզնեսներու մեջ հաջող թե անհաջող ներդրման կամ նույնիսկ օժանդակության քնով Հայաստանի մեջ ներդրման գարկը, ես կգարձեմ, որ հավանաբար, որ մեր գարձածեն շատ ավելի մեծ դարողությամբ ներդրում կատարած Սյուրքը, թե արդեն ավելին գարելի էր, այո, բայց արդեն այսօր նյութը այդ է, այդ ներուժը մեջտեղ բերելը այդպես մոգական գավազանով չլինի, այդ ներուժը մեջտեղ բերելու համար մարդոց հոգիները պետք է գրավեն, մարդոց երևակայությունը պետք է ներգրավեն, մարդոց պետք է դալ շունչ, պետք է դալ նպատակ, պետք է դալ ազգային կառավարություն, իսկ այդ մեկը ոչ թե միայն չի կատարված, այլ ամեն մի քանի տարի անգամը մեր պետական ռեգավարությունները, ռեգավարությունները ասեմ, որովհետև մի քանի ռեժիմներով մասին է խոսքս, զանազան արիտներով չլադած են այդ միապատմությունը, այդ նվիրվածությունը, եւ ուրեմն բնականաբար դեղ-դեղ այդ նահանջը հարցանակրված է։ Հիմա խնդիրն ալ այդ բանի մեջ է, մեջտեղ բերելու քաղաքապարախոսական այդ ֆորմուլը, որպեսզի այդ ներդրումն ալ հաջորդ է, ավելյալ բան ալ հաջորդ է։ Բարս օրինակ մտալու համար, սիրելի ապով, մենք շատ անգամ մենք փախտադենք օրինակի համար հրեական մոդելի կամ այնպես ինչպես հրեաները Սյուրք ունեին, Իսրայել հիմնեցին եւ այլն, բայց այդ փախտադության մեջ մեկ շատ մեծ տարբերություն կա։ 1948 թվականին, երբ Իսրայել պետությունը կհիմնվեր, չնայած որ այդտեղ դեղուի վրա գոյություն ունեին շատ-շատ էր, որոնք իրենց հողին համար գրված ու մեռած էին, սակայն առոնք ունեցան պայծառատեսությունը, դեղացիները Հրեաստանի այդ տարածքի մեջի հրեաները պայծառատեսություն ունեցան, որ իրենց նաև ղեկավարության մասնակից դարձուցին, իրենց Սյուրքեն գլխավոր թերակատարներ, առաջին իրենց կառավարությունը օրինակի համար մեծավ մասամբ իրենց Սյուրքի թերակատարներ եղան։ Իսկ մեր բարակային, երբ մենք ես նորեն դվյալները չունիմ, սկայուն դվյալները հավանաբար, բայց նույնիսկ եթե մենք 200 երդասար Ղարաբաղի Սյուրքի զանազան տարածքներին, 200 երդասար Ղարաբաղի ճակատամարտին քնած մասնակցելու կառավարական կորցի մեջ, governance-ի կորցի մեջ, ես կգնամ ասեմ, որ 50 Սյուրքը չներառվեցը, բանակի համար դեղերը բաց էին, բայց governance-ի իմաստով այստեղ Ռաֆին հավանաբար բացառություններ են։ Հավանաբար 50 երդասար չներառվեցավ այդ աշխատանքի մեջ, ասիկա մեր որուստը, ահա ադոր համար է, որ մենք չկարողացանք և այսօր ևս տակավին չենք կրնար ստեղծել այն պատկերացումը, որ արդեն կուշանա, և ես կասկանչում եմ, որ հաջորդող մի քանի տարիներում կստեղծվի։ Շնորհակալություն Հայդուկ պարոնի տեսակետի համար, դեպի շատ այսպես
անձնական կարծիք էր կամ ինչ որտեղ հրեդորական թրիչ կամ հարց, որտեղ իմ ելույթի ընթացքում ես կոնե փորձեցի ձեզ հետ կիսվել այն առումով, որ այն ինչ մենք գործընթացինք ավելի էր քան ցեղի սպանություն, դա նաև հայրենիքի զրկում էր, հայրենիքի կորուստ էր։ Եվ ես ձեզի ասացի, որ չկա մի եզրույթ, որը կարող է ամփոփել մեր կորուստը, մեր ցավը, մեր իրավունքը և մեր շահը մեր պարագաբացությամբ։ Իմ անձնական տեսակետը, ինչպես դուք ձեր անձնական տեսակետը նորարարեցիք, այն է, որ հայրենիքի զրկությունը, որը պետք է բերե հայրենիքի իրավունքի վերականգնման, ոչ պակաս ուշ գնություն բարունագող եզրույթը, քան ցեղասպանությունը։ Մենք կարող ենք բանավիճել, բայց ես թույլ չեմ տա, իհարկե, որ անհիմ ձևով որևէ մեկը դատավոր դառնա, ոչ ինձ, ոչ էլ մեր հայրենիքիցներուն։ Այն ելույթը, որ ես ունեցա Օսում 1952 թվականին, շատ մեղմ դիվանագիտական ելույթ էր, և իր ազգային հարցերի բարձրացման պարունակությամբ զիջում էր հարյուրավոր այլ ելույթների, որ ես և իմ նման հանրային ծառաները ունեցած են դրանից հետո ամենատարբեր երկրներում, նույն Թուրքիայում։ Այնպես որ ամեն մեկը իր տեսակետի իրավունքը ունի, նույնպես դուք, և ես հարկում եմ ձեր իրավունքը այստեղ արտահայտելու, հարկում եմ, մեկ-մեկ ես էլ եմ սխալվում, բայց կարծում, որ այս դեպքում դուք սխալվել եք, որտեղ եթե մի բան փոխվել է այդ արտգործնախարարի վարքի մեջ, իր ելույթները թե ներքին և արտաքին հարաբերություններում շատ ավելի հստակ են, դիպուկ և նպաստ դիվանագիտական 52 թվականի համեմատ։ Առաջին ուզեի մեր երկու դասախոսները շնորհավորել և հարցումս երթանագրվի կենի, երբ որ հիշեցիք Սուրիո ասպարական և ոչը և այլը 10% կամ 100%, ուզեի տեսնել ինչ է տարբերությունը Լիբանանի բարակային, որ 15 տարիներ քաղաքացիական պատերազմ ունեցավ, և չեմ հիշել, թե ո՞վ է դեր այսպեսի գոչեր, հավաքներ, հանքարագություններում շարժում եղավ։ Եթե կարելի է բարձեք ինձի, ինչ է տարբերությունը Լիբանան հայկաուտին և Սուրի հայկաուտին, ես երկուտին աշատ մոտիկ եմ, հոնց ընպել եմ հոմվեցեր եմ, շրական շրական։ Նախ գենտատրեմ, որ այստեղ կաղաքական պախտադություն ներու հարգը չի կա երկու գացություններում միջև, Լիբանանի կաղաքացիական պատերազմը հավանապար որ տեժացավ, բայց ժամանակի ընթացքին է որ տեժացավ, այսպես մի քանի դարվան վրա է որ տեժացավ, անցյալ հուլիս, օգոստոս ամիսները, երբ հասարակած դրամապանություն այն էր, որ հայկական շրջանները Սուրիով, հատկավես Հալեբի, վտանգված չէին, կամ նվազագույն չափով վտանգված էին, իսկ օգոստոսեն ասնին, այնքան կհավեժ, ասպես մտահոգիչ դարողությամբ գազությունը վատացավ, որ այդ համայնքը ինքնստինքյան կամ ինքնուրույն գերբով չկարողացավ և չի ալ գրնար ինքսին պրկել ձևով։ Հիմա ճիշտ չէ, որ համաշխարային ճիկ չեղավ հայության գողմ է Լիբանանի կաղաքացիական պատերազմի օրերում, ամեն գողմ հանքարագություններ եղավ։ Այս համայնքի մեջ նիսկի հիշեք, որ կոնսերտներ կազմակերպվեցան և այլան և հասանք Լիբանանի
մեր հյուրերուն եղբայրներուն, իսկ այսօր սուրիահայությունն է, որ այդ դակնավի մեջ է, և մենք մեր գարենին պիտի ունենք։